o corri. Հարսանեկան բարը անուշոֆերային կատարեց Նազելի Բարուհի Լիանա Կասպարյանը, շնորհակալ եմ։ Այսօր հավաքված ենք նշելու ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի լուսավոր ծննդյան 150-ամյակը։ Մեր թույզն լուման ավելացնելու այն մեծ հանդիսություններուն վրա, որոնք տեղի ունեցան և տակավին կշարունակեն տեղի ունենալ մայր հայրենիքի մեջ և իսպյուրս աշխարի։ Մեր հարկանքի դուրքը դալ մատուցելու մի մեծադար մարդումը հիշադակին, որ ծարերու խորքեն եկող և տեպի հավերժը կացող հայ ժողովրդի ոգիի, բայցար և իր բարձության մեջ վեհ արդահայտիչը եղավ ու գմնա։ Ահա մեծն Եղիշե Չարենցի երկու տողը, գա Մեծարենց, գա Դերյան և հազում ուրիշ պոետներ կան, բայց Թումանյանն է անհաս արարադը մեր նոր քերթության։ Թումանյանը թեր իր ստեղծագործական նախակայլերեն ճանաչվեցավ և ընդունվեցավ որպես մի մեծ դաղանդի և այդ հաստատումը երբեք չթուլացավ իր ընթերցողների և քրական քննադատների մոտ ու հասավ պետական մագարտակի։ Ժամանակակից և հետագա ամեն կրող, բանաստեղծ թե աշուխ, մեծից փոքրը երթվում էին նրա անունով և ճանում էին յուրովի իրենց հարկանքն ու պատկարանքը արդահայտել մեծ լոռեցու մասին։ Մի ամբողջ հատորիկ է կազմով ավելի քան 60 պոեմների հավաքածոն, կազմված օտարասկի և մեծ համասամբ հայ գրողների Թումանյանին նվիրված ծոներից։ Պետությունը նրա բնակարանները դարձրեց դուն թանգարան և Թսեղում և Երևանում։
Գյուղը, ուր նա ծնվել էր, վերագոչվեց Թումանյան։ Փողոցը, որի վրա գտնվում էր դուն թանգարանը, թանգարանը Երևանի սրտում գոչվեց Թումանյան պողոտա։ Նույն պողոտայի վրա գտնվող օպերային շենքի առաջ բարձր պատվանդանի վրա բազմեց նրա գրանիտյա արձանը։ Դպրոցներ գոչվեցին նրա անունով արդարորեն։ Թումանյան իր կյանքի առաջին 50 տարի ապրեց ազգային դժվարությունների դվայտանքով և վերջին 3 տարիները իր ֆիզիկական հիվանդության պատճառով չարչարանքով, բայց մինչև վերջին շունչը դեռ կմտածեր իր սիրելի ժողովրդին իր բարդ կտալու մասին, այն ամփավ հարստութենեն զոր կհավատար, թե ի վերուստ ստացած էր իր ծննդյան պայծառ օրեն։ Ահա թե այն ինչպես արդայտած է իր միտքը իր սքանչելի քառյակներեն մեկուն մեջ։ Ամեն անգամ կոդվածից, երբ մի բան է ստուդանում, ամեն անգամ, երբ նայում եմ, թե ինչքան է դեռ մնում, զարմանում եմ, թե ով շռայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Թումանյան կհավատար քրական ստեղծագործության հավիտենականությանը, ինչպես մեր քիր ու քրականությունը ստեղծող բոլոր նախահայրերը։ Նա այնպես կենդանի չէր զգում իրեն, բացի երբ ստեղծագործում էր։ Թումանյանի 10 զավակներեն երրորդը, Նվարդը, իր հուշեր և զրույցներ հադորին մեջ կգրե 1923 հունվար 23-ին Մոսկվայի հիվանդանոցներեն մեկում մեջ մահվան անգողնում գտնվելու ընթացքին, զավակներուն հետ զրուցելու ադեն հայրիկը ասաց է. «Իմ քարյակները իմ հոգու կենսագրությունն են», հատկապես նշելով հետևյալ քարյակը. «Կյանքս արի հրաբարակ, ոտքի գոխան ամենքի, խոբան, խապան ու անբդուղ, անցավ առանց արդյունքի, ինչքան ծաղիկ պիտի պուսներ, որ չպուսավ այս հողին, ինչ պատասխան պիտի ես տամ ձիլ ու ծաղիկ տվողին»։ Եթե անձիլ ու անձաղիկ կյանքը այս էր, հաբա ինչպիսի վիտխարի քրական հարստություն պիտի ժառանգեինք մենք, եթե անդագավին շարունակեր ապրել բնական կյանքով ևս 10 տարի, 20 տարի, ան մեր հետ չէ արդեն շուրջ 100 տարի, բայց որ հայ ծանոթ չէ, հավանաբար անկիրալ չի գիտեր Թումանյանի ստեղծագործություններն առնվազն 1 կամ 2 գործ։ Հիմա ձերդ բարձրացեք, եթե գուզեք ցայլան բարձրացեք, եթե ադ խումբին կպատկանիք, շուն ու գադուն, Անուշ, Միգաթիլ մեղրը, Գիկոր, Գիկոր, հին օրհնություն, Թմգապերթի Արումը, Ախթամար, Սասունցի Դավիթ, Մարոն, Աղավնու Վանքը, շարունակեցեք, խնդրեմ, Մարոն ու Գարոն, Մարոն ու Գարոն, Լորեցի Սակոն, Լորեցի Սակոն, Սուդասանը, Սուտիկ Ոսկանը, Անխերք Մարդը, Գիգոսի, Գիգասի Մահը, Պարվանա, այո, այո, Միգաթիլ Մեղը, այո, այժմ գանցնենք մեր գեղարվեստական հայտաքրիք գործադրության։ Գեսակրությունը պիտի կարդա դիգին Լուսինե Թևանյանը։ Հովհաննես Թումանյանը ծնվել է 1869 թվականի Լոռի գավառի Դսեղ գյուղում, որը այժմ ի պատիվ կոչվում է Թումանյան։ Հայրը գյուղի քահանան էր, հյուրասեր, կատակասեր և ազնիվ մարդ, երգի ու զրույցի սիրահար Տեր Թադևոսը։
Մայրը մորը անունը Սոնա է։ Թումանյանի մանկությունը անցնում է հայրենի գյուղում Սարերի վրա բնության գրկում, բայց դպրության համար հայրը շուտով տանում է նրան Թիֆլիս Ներսիսյան վարժարանի մեջ օրինավոր ուսում ստանալու համար։ 17 տարեկանից նա սկսում է աշխատել ապրուստ հոգալու համար եւ ապրում եւ ստեղծագործում է Թիֆլիսում։ Թումանյանը բնությամբ շատ ուրախ մարդ է, հյուրասեր եւ քեֆ սիրող։ Ահա Վահան Տերյանի տողերը այդ մասին։ Թումանյանի պալատում ով որ քեֆի չի նստել, նա չի տեսել դեռ խնդում, աշխար չի տեսել։ Նա սիրում էր իր պաշտելի գյուղացիներից լսած հեքիաթները պատմել իրեն հատուկ հումորով։ Նույնպիսի զվարթ հումորով նա պատմում էր իր կյանքից դեպքեր։ Ահա մեկը։ Բազմաթիվ ընտանիքը անշուշտ բազմաթիվ հոգսեր էր դնում Թումանյանի ուսերին։ Ամեն օր ընտանիքի անդամներից մեկն ու մեկին մի որևէ բան էր պետք։ Մի օր խանութներից փեղկերի ցուցափեղկում Թումանյանը տեսնում է մի զույգ կոշիկ, որը շատ գեղեցիկ է։ Ներս է մտնում եւ գնում այդ կոշիկները։ Կամ Անուշի ոտքով կլինի, կամ Արփիկի, մտածեցի ես, պատմում է Թումանյանը։ Վերցնում է տուն է բերում կոշիկները եւ հանձնում աղջիկեքին։ Փորձում են, բայց արի տես, որ ոչ մեկի ոտքին չի լինում։ Որոշում են սուսիկ-փուսիկ ազատվել կոշիկներից, առնում են եւ տանում հանձնում դիպվածով հնավաճարի միևնույն խանութը, որտեղից գնված էին կոշիկները։ Անցնում է մի քանի օր, Թումանյանը դարձյալ մի զույգ գեղեցիկ կոշիկներ է տեսնում նույն խանութի ցուցափեղկում, մտնում է եւ գնում, առոգ-փառոգ կոշիկները նորից տուն են գալիս։ Ծիծաղ է, որ պայթում է տան մեջ, երբ տեսնում են միևնույն կոշիկները, որոնք Թումանյանը երկու անգամ գնել եւ տուն էր բերել։ 1892 թվականին Թումանյանը հրապարակեց իր բանաստեղծությունների երկու փոքրիկ հատորներով։ Այդ հրատարակչության մեջ էր շունն ու կատուն։ Այն բազմաթիվ տներում, ուր պատվով եւ ուրախությամբ ընդունված էր Թումանյանը, երեխաները անշուշտ գիտեին շունն ու կատուն։ Տան տերերը սովորաբար շտապում էին բանաստեղծին ներկայացնել իրենց զավակները եւ բացատրել, թե գիտեիք, սա այն հորեղբայրն է, որը գրել է շունն ու կատուն։ Մի բան գրեցի կրակն ընկանք, աղբեր, ծիծաղելով գանգատվում էր Թումանյանը։ Ուր որ գնում եմ, հերն ու մերը բերում են են իրենց երեխաներին եւ ասում, գիտեիք ով է եկել մեր տունը, շունն ու կատուն գրողը։ Մին-մին էլ պատահում ա, որ ենքան են վրազում, որ ասում են, շուտ-շուտ եկեք, երեխեք, շունն ու կատուն ա եկել։ Էսպես էլ խայտարակություն։ Հիմա Ֆրեզնոյի համագաութային Չարլի Քեյան հայկական վարժարանի աշակերտները կներկայացնեն Հովհաննես Թումանյանի առաջին գործերից մեկը՝ «Շունն ու կատուն»։ Աշակերտները՝ Հայկ Երգատ, Սամվել Աջինյան, Սոֆիա Պավուջյան, Դանիել Սալմանյան և Քյավեն Համայելյան։ Հովհաննես Թումանյան, շուն ու կատուն, ժամանակով կատուն ճան էր, շունը գլխին գտակ չուներ, միայն գիտեր ոչ որդիան ծորդի, ճանգել էր մի գարան որդի, եկավ մի օր ձմերվա մտին, կատվի կուշտը տարավ մարդին։ Բարյարում, ու կատվիսո, գրուպս մրսածի սերածո, այս մորդին ինձ համար մի գտակարի իր գլխիս համար, ոչ իր համար միամիտ ունա, համա համա շաչուժումա։ Աչկիս վրա թերի կուչի, մի գտակա մենի կուչի, կու թանկագին խաթեր համար, ու թատորը համեցեկա, թորի մասին ավելորդա, մեն մեջ խոսել էր ամորդա, ինչ մեծ բանա, բնել
Պատ օրը քերեի քուչին, ուստից առաջ բաց-բաց քուչին, թապ-թապ տալով ծաներում ես, ուստակակի շմքում կանգնեց. Ուստեմ ուրա, պատող ծուրա, մի քիչ կացի հրես կերևա. Ուստեն եկավ քուրքը հակին, շանը տեսած բղի տակին, իրեն իրեն քիչ փնփնտած ու մուշտարու վրա թունդած. Ցուրտը տա, վատ տնաշըմ, չես տրանում, շունչ կասըմ, հեշպանոչում, նոր եմ ծպցան բրոյ ծավորդանը։ Դե հեր որդնած է դեմ ծասո, էս բոր կնալը թունչի սա, Sirunin, sirunin, sirunin.
Չեն երկրորդ մասերը գարտա Լինգայանը Ղարիբյանը։ 10 զավակներ եւ կամբանեն Մուշեղ, Աշխեն, Նվարդ, Արտիկ, Համլի, Անուշ, Արեք, Արփենիկ, Սեդա, Թամարա, 4 մանչ եւ 6 աղջիկ։ Բոլորն ալ ազգին նվիրյալ աշխատողներ կդառնան։ 1899 ան կկազմե Վերնատուն գրական խմբակը, որը այդպես կոչվեցավ, որովհետև հավաքատեղին Թումանյանի բարձրադիր բնակարանն էր միշտ։ Այս Վերնատուն գրական խմբակին մաս կկազմեին Ղազարոս Աղայան, Լևոն Շանթ, Դերենիկ Դեմիրճյան, Ավետիք Իսահակյան, Նիկոլ Աղբալյան, Ավետիս Ահարոնյան եւ ուրիշներ։ Այս հավաքույտներու ընթացքին կքննարկվեին գրական թեման եւ ընդհանրապես արվեստի ազգային, տեղական եւ համաշխարային հարցեր, որուն մեծապես կսատարեին այս գրողներու բազմալեզու լալը։ Թումանյանը նախագահն էր նաեւ հայ գրողների միության Կովկասյան ընկերության Թիֆլիսի մեջ։ 1921 թվականին Թումանյանը կբռնվի դեղնախտե։ Խլիրդը բուն դրած էր իր մեջ, որ մե բուժվելու համար Պերլին երթալու կձեռնարկեր, բայց Մոսկվայի հիվանդանոցներին մեկուն մեջ կմեռնի 1923 թվականի մարտի 23-ին առավոտյան։ «Ղոչաղ կացեք», այս կլա իր վերջին խոսքը իր զավակներում։ Մարմինը կփոխադրեն Թիֆլիս և կթաղեն Խոջավանքի գերեզմանատան մեջ։ Սակայն կարմի բան, որ որի մասին այդ օրերին քչերը գիտեին, բանն այն է, որ դեռ Մոսկվայում դիահերձման ժամանակ բանաստեղծի որդին Արեգը բժիշկներից խնդրել էր իրեն հանձնել Թումանյանի սիրտը։ Եղբորը Համլիկին ուղված նամակում նա գրում է. «Ես մի քայլ արեցի, ես հայրիկի սիրտը գողացա, ճիշտ է, պետք է շատ հանդուգը լինել, որ գողանալ այն սիրտը, որ գրկում էր ամբողջ աշխարը, պետք է շատ իրեն կորցնել, որ մոտ գալ, բայց իմ սիրտը չդիմացավ, գողացա, գուցե մեղադրում ես, ոչինչ, թող իմ սուրբ հոր սիրտը լինի մեր տանը, ճիշտ է, նա չի բաբախում, բայց չէ, որ նա մեզ հետ է ապրել, չէ, որ հայրիկ ամբողջ սրտի մեջ է և հայրիկի սիրտը պետք է մեր տանը լինի»։ Տարիներ շարունակ հարազատները սիրտը պահում էին գրողի առանձնատանը, մի փոքրիկ պահարանի մեջ։ Բայց մի անգամ Թումանյանների տուն այցի եկավ Ավետիք Իսահակյանը։ Ուշ ժամ էր և նա մնաց գիշերելու։ Որպես հարազատ հյուր նրան օթևան տվեցին Թումանյանի առանձնասենյակում։ Երբ լույսը բացվեց, տանտերերը նկատեցին, որ Իսահակյանը չափազանց անհանգիստ էր։ Հետո վերջինս խոստովանեց, որ ողջ գիշեր չի քնել, իսկ անքնության պատճառը եղել է Թումանյանի սրտի ներկայությունը։ Այդ դեպքից հետո բանաստեղծի սիրտը տեղափոխվեց Երևանի բժշկական ինստիտուտի անատոմիկի թանգարան։ Միայն 1994 թվականին ի կատար ածվեց Թումանյանի փափագը։ Նրա սիրտը հողին հանձնեցին հայրական տամբակում։ Եվ հողը կարոտով ընդունեց սիրտը նրա, ով ամենայն հայոց բանաստեղծն էր և Արարատը մեր նոր քերթության։ Հայրենասեր Թումանյանը, կգարտադ իմ Մարգարիտ Թումանյանը։ Հովհաննես Թումանյանը մեծ հայրենասեր էր, գրելը իր մեծ սերն էր, ազգին օգտակար լինելը, պարտականություն։ Հաճախ ազգային գործերով այնքան էր կլանված լինում, որ տուժում էին իր գրական գործերը և գրական ծրագիրները։ Մեծ քաղաքացին աշխատում էր Կովկասյան ժողովուրդներին հեռու պահել եղբայրասպան ջարդերից։ 1905 թվականին հայ թաթարական կոտորածի օրերին սպիտակ դրոշը ձեռքին ձիով նա շրջում էր գյուղից գյուղ և խաղաղություն հաստատում, միասնության էր կոչում բոլորին։ Նա շատ ծանր տարավ 1915 թվականի ցեղասպանությունը,
Նա գերմարդկային լարումներով ձգտում էր կազմակերպել Էջմիածնի պատերի տակ մեռնող հազարավոր գաղթական մանուկների փրկությունը։ Նրա հետ աշխատում էին իր աղջիկները որպես գթության քույրեր։ Նրա զավակներից արտիկը միացել էր հայ կամավորական ուժերին և գտնվում էր տաճկը Հայաստանում։ Վանի նահանջի ժամանակ նա կորցնում է իր կյանքը։ Գնաց ու չեկավ, խորցավով կրկնում էր հաճախ Թումանյանը։ Ետ չեկավ, գնաց, գնաց ետ չեկավ, անդարձ կապով սև հողում կապվեց, մնաց ետ չեկավ։ Անդրանիկ Զավակը, մուշեղը, հասարակական գործիչ էր իր մյուս եղբայրների հետ։ Հետո նրանք էլ զոհ գնացին անհատի պաշտանմունքին, Ստալին Բերիայի օրով։ Ահա Թումանյանի հայրենասիրությամբ տոգորված նամակը զորավար Անդրանիկին։ Սիրելի Անդրանիկ, ահավոր մոմենտի առջև ամեն մարդ պետք է ընդհանուրի սեղանին բերի, ինչ որ ունի և կարող է, թե վերահաս վտանգը կանխելու և թե բաղձալի խաղաղությանը հասնելու համար։ Ես 4 տղա ունեմ, 4-ն էլ երկրի կառավարության, ազգային խորհրդի և քո տրամադրության տակ են, իսկ 4 աղջիկս էլ պատրաստական գնում են թիկունքի աշխատանքներին, ինչի որ ընդունակ կլինեն։ Ես էլ անշուշտ սրանցից թանկ ոչինչ չունեմ, հետևաբար ոչինչ չեմ խնայի, միայն թե կարողանանք բոլոր ազնիվ ժողովուրդների և աշխատասեր հոգիների հետ միասին ետ մղել վերահաս վտանգը և պաշտպանել ամենքի սրբազան իրավունքներն ու ազատությունը։ Ես անսասան հավատում եմ քո շատ փոթորիկների մեջ ձեռք բերած փորձությանը, վառ հայրենասիրությանն ու ազատասիրությանը, այլ և բնական մարդասիրությանը և զինվորական բարձր տաղանդին։ Եվ պատրաստ եմ գալու, երբ և ուր կկոչի քո եղբայրական ձայնը։ Համբուրում եմ հերոսական ճակատդ, միշտ քո Հովհաննես Թումանյան։ Հետ գրություն։ Սրա հետ միասին, որովհետև ես էլ այն կարծիքին եմ, որ ամեն հայ այժմ պետք է իրեն դնի կամավոր տուրքի տակ, պարտավորվում եմ ամսական 100 ռուբլի տալ այս նպատակով և մեր ընդհանուր գանձարանին, 1917 թիվ։ Ուզում եմ ձեզ ներկայացնել մի հատված հայրենասիրական Սասունցի Դավիթ Դյուցազնավեպից։ 3 գիշեր ու 3 օր խոշին կանգնեց ամպի նման, 3 գիշեր ու 3 օր բոթը տվին Դավթի մահվան։ Երբ որ անցավ 3 օրը, այն ամպի պես կանգնած փոշում կանգնեց Դավիթ, ինչպես Սարը, գրգուր Սարը մեկ մշուշում։ «Մելիք», ասավ, «ո՞մն է հերթը»։ Սարսավ կալավ գոր Մելիքին, մահվան դողը ընկավ սիրտը, ուտապ առավ գորգս հոգին։ Գնաց խորունկ մի հոր փորեց, իջավ մտավ վիհնը խավար, վրեն քաշեց 40 կաշին ու 40 ջաղացի քար, մռնչալով երայ տեղից այն այրուցի այրուց որդին, իր ձին հեծավ ու փոթորկեց, խաղաց, շողաց թուրկայծակին, առաջ վազեց մազերն արձակ, մելքի պարավ մայրը ջարդու, Դավիթ, մազս ոտքի տակ, առ, էլ մի զարկի, ինձ բաշխիր դու»։ Երկրորդ անգամ թուրը քաշեց, այս անգամ էլ եկավ քուրը, «Դավիթ, եթե կուզես», կանչեց, «իմ սրտին զարկ երկրորդ թուրը»։ Վերջին զարկի ժամը հասավ, ելավ Դավիթ երրորդ անգամ, «Էս մի զարկն ու աստված», ասավ, «էլ մարդ չգա, պետք է որ տամ»։ Ասավ, ելավ ու փոթորկեց, թռավ ծոլած Դավթի հուր ձին, ձին փոթորկեց, փայլատակեց ու իջավ ցած թուրք այծակին։ Անցավ քարսու գոմշի քաշին,
անցավ քարսուն քարերը ցած, միջից կտրեց ժանթրեշին, ահ տգազել դենը գնաց. «Կենթանի եմ, մին էլ արի», գոռաց Մելիք հորիտակից։ Դավիթ լսեց, շատ զարմացավ, իրեն զարկից, թուրկայծակից, «Մելիք», ասավ, «թափ տուր մի քեզ», ու թափ տվավ Մելիքն իրեն, միջից եղավ ճիշտ երկու կես, մեկն ընկավ տեսն ու մյուսը դեն։ Էս որ տեսավ մսրաբանակ, ջուր կտրվեց ահուվախից, Դավիթ կանչեց, «Մի վախեցեք, ականջ արեք հալադեռինց, դուք ռանչպար մարդիկ», ասավ, «զուրկ ու խավար, քաղցած ու մերկ, հազար ու մի կրակ ու ցավ, հազար ու մի հոգսեր ունեք, ի՞նչ եք առել նետ ու աղեղ, եկել թափվել օտար դաշտեր, չէ՞ որ մենք էլ ունենք տուն, տեղ, մենք էլ ունենք մանուկ ու ծեր, ձանձրացել եք խաղաղ ու հաշտ հողագործի օր ու կյանքից, թե՞ զզվել եք ձեր հանդ ու դաշտ, ձեր հունձ ու փունջ վար ու ցանքից, դարձեք եկած ճանապարով ձեր հայրենի հողը մսրա, բայց թե մին էլ զենք ու զորով վեր եք կացել դուք մեզ վրա, հորում լինի թե քարսուն գազ խոր, թե ջաղացի քարիտակին, կելնել ձեր դեմ ինչպես այսօր Սասնադավի թուրք այծակին, այն ժամանակ աստված գիտի ով մեզանից կլնի փոշման, մենք որ կելնենք ահեղ մարտի, թե դուք որ մեզ արիք դուշման»։ Հայոց Լեռներում, Գարթան Նունե Խաչիկյանը։ Մեր ճամփեն խավար, մեր ճամփեն գիշեր, ու մենք անհատնում են անլույս մտնում, երկար դարերով գնում ենք դեպ վեր, Հայոց Լեռներում, դժբար Լեռներում, տանում ենք հնուց մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով, ինչ որ դարերով երկնել է ծնել մեր խորունք հոգին, Հայոց Լեռներում, բարձր Լեռներում, բայց քանի անգամ շեք անապատի օրդուները սև, իրարու ետև եկան, ջարդեցին մեր քարվանն ազնիվ, Հայոց Լեռներում, Արնոտ Լեռներում, ու մեր քարբանը շփոթ, սոսկահար, թալանված, ջարդված ու հատված հատված, տանում էր իրեն վերքերն անհամար Հայոց Լեռներում, Սուքի Լեռներում, ու մեր աչքերը նայում են կարոտ, երկնքի ձերին, հեղու աստղերին, թե երբ պիտի գա պայծառ առավոտ, Հայոց Լեռներում, կանաչ Լեռներում»։ Մեզ բոլորիս համար Հովհաննես Թումանյանի ամենահայտնի պատմակոչումն է ամենայն հայոց բանաստեղծը, բայց դա իրականում երրորդն է։ Նրա առաջին պատվանունը ամենայն հայոց թամադա էր իր քեֆի սեղանների շուրջ կատարած անթերի գործի համար։ Երկրորդը ամենայն հայոց որբերի հայրիկ, 1915 և ավելի առաջ էլ ջարդերից մազապուրց հայ որբին օգնության հասնելուն համար։ Թումանյանը նույնիսկ որդեգրել է այդ որբերից ոմանց, ահա ամենայն հայոց բանաստեղծի դեպքը։ Արարատյան դաշտում ամառը անձրևը հազվագյուտ է։ Այդ տարի գաղթականության չար բախտից, օգոստոսի մի տաք օրից հետո, երեկոյան դեմ երկինքը մեկեն ծածկվեց մռայլ ամպերով, ամեն վարկյան կարել էր սպասել հոր դարատ անձրևի։ Թումանյան օրվան տաժանելի աշխատանքից նոր էր ազատվել և պատրաստվում էր Էջմիածնի վանքի բակում իրեն հատկացված սենյակը քաշվել, երբ նկատեց մռայլվող երկինքը։ Իսկույն իր մոտ կանչեց իրեն հետ աշխատող երիտասարդներից մեկին և պատվիրեց. «Վազիր Վեհարան և Աստծո կաթողիկոսին,
որ ես խնդրում եմ անմիջապես բանալ տալ բոլոր եկեղեցիների, վանքերի և ազատ շենքերի դռները և գաղթականություն այս գիշեր պատսպարել Անդրևից։ 1915-ին, երբ ռուս բանակը նահանջեց Մուշից, Վասպուրականից և Ալաշկերտից մոտ 150,000 հայություն տեղահան լինելով Կովկասեր ապաստանել։ Թումանյան գաղթականների օգնության գործին նվիրված գլխավոր աշխատողներից մեկն էր։ Երիտասարդը կաթողիկոսի մոտից վերադարձավ և հայտնեց, որ կաթողիկոսը հրահանգել է բաց անել Գայանեի, Շողակաթի և Հրիփսիմեի վանքերը, բայց վեհարանի նոր շենքին պատվիրել էր ձեռք չտալ և փակ պահել։ Այդ տարին գրեթե ավարտված էր կառուցումը նոր վեհարանի ընդարձակ շենքի, որ սակայն դեռևս բնակելի վիճակի մեջ չէր դրված։ Ինչ ցասումից տողացող ձայնով բացականչեցով Անես Թումանյանը. «Անմիջապես վերադարձիր վեհարան և ասա ամենայն հայոց կաթողիկոսին, որ ամենայն հայոց բանաստեղծը պահանջում է բաց անել նաև նոր վեհարանի դռները և պատսպարել գաղթականությունը»։ Մի քանի րոպե հետո լուր եկավ, որ նոր վեհարանի շենքը ևս տրամադրված է գաղթականությանը։ Անդրևն արդեն սկսել էր կատկթալ։ Հովհաննես Թումանյանեն մեզի մնացած է չափազո և արձակ ստեղծագործություններ, իբրև բանաստեղծ կնարեր կակ, վիբեր կակ և ծուցազներ կակ է ան։ Միա ժամանակ ան հեքիաթակիր է, արագակիր, բատմվածքներու հեղինակ, գրագան քնաթատ, հրաբարախոս, մանգակիր, թարգմանիչ և հասարակական գործիչ, բայց ամենեն առաջ բանաստեղծ։ Թումանյան մեր քաղաքական մեջ պիտի մնա անմահ որպես վիբերկակ։ Ան հեղինակն է մեր ասկային օպերայի բարձանքը հանդիսացող Անուշին, Թմկապերտի Արումը, Բարվանա, Ախտամար, Բոհեմները լավագույնը կմնան իրենց տեսակին մեջ։ Բնությունը և Թումանյանի բանաստեղծական հոգին կապված, շաղախված են իրար ուժեղ օրգանական գաբով։ Երբ ան գործողությունը կնկարագրի իր մտքի ու կրճի շարժման հետ, բնությունը կշարժի այնպիսի հարմոնիայով, որ կլրացնե կամ փոխչացնե պատկերը։ Հայրենիքն իր բնությամբ կապրի ու կշնչե բանաստեղծի սրդին մեջ։ Բնությունը իր հոգիին ապաստարանն է։ Իր քրական ստեղծագործությունները լի ու լի օժտված են Գոմիդասյան երկերու հատկանիշներով։ Եվ զարմանալի պիտի չգտնենք, որ իր սրդագից բարեկամ մեծն Գոմիդասը սկսած էր աշխատիլ Անուշ Բոհեմա օպերայի վերածելու գործին վրա, երբ վրա ասավ 1915-ի աղետը։ Ահա հատվածմը Անուշ Բոհեմեն։ Կանչում է գրգին, կանչում անդադար, էն չքնաղ երկրի կարոտ անկուն, ու թևերն ահա վրաց տիրապար, թրչում է հոգիս, թրչում թևիդուն, ուր որ հայրենի գդուրի առաջ վաղուց կարոտով սպասում են ինձ, ու ցմրան երգար գիշերը նստած խոսում են լորու հին հին կաչերից։ Թեպ են սարերը, որպես վիթխարի, հարպած շարկերով բռնած շուրջպարի, հսկա շուրջպարի բռնած երկնքում, հրճվում են ասես են մեծ հարսանքում, բեր ճարակածի նազելի դստեր, որտև ալթև պետ և այլ հսկաներ, խոլ խոլ հսկաներ հնուց աշխարի, փախցրին բերին անարիկ լորի։ Հեյ հին ծանոթներ, հեյ գանաչ սարեր, ահա ձեզ դեսա ու միտս ընգան, առաջս եկան երջանի գորեր,
սիրելի դեմքեր, որ հիմի չգան, անցել են ոնց ոք զաղգունքի վեսպես, որ անցյալ կարնան կային ձեր լանչին, անցել ձեր գլխի հերվան ծյունի վես։ Բայց եկել եմ ես, նրանց եմ գանչում, ողջույն ձեզ գյանքիս անտրանիք հուշեր, որ բացած հոգիս ողջունում է ձեզ, թրչուն գարոդով փնդրում ցոր ուլեր, թյութական ձայնով գանչում է հանդես, դուրս եկեք գրգին շիրիմից խավարից, դուրս եկեք դեսնեմ, շոշափեմ, լսեմ, գյանքով շնչրեցեք, ապրեցեք նորից, լցրեք բոյդի հաջույքը վսեմ։ Օպերային կգտարեն Միսակ Իսրայելյանը, նվագակցությամբ Տիգին Սևան Բալաբանյան։
Очка на лоб.
կողմ մեր հյուրեր, Վարպետ դաշնակահարուհի Իրիցկին Սևան Բալաբանյանին, իր սրտաբաց կամեցողությամբ մասնակցելու, և Լիանա Գասպարյանին, իր նազանքի ու քնքշանքի կատարելությամբ Անուշից մի հատված ամբողջացնելու, մեր երախտիկի խոսքը Շողիկ Պապոյանին, Միսակ Իսրայելյանին, որոնք չնայած մեր անդամներն են, բայց նրանց գերխիտ զբաղվածությունը չխանգարեց երեկոյին յուրահատուկ ճոխություն և բուրմունք հաղորդելու։ Նրանց մասնակցությունը հոգևոր մի սպառում էր սիրտ հատնեցնող մթնոլորտ։ Շնորհակալություն։ Քարիակներ, կգարթան Նունե Խաչիկյանը, Կարինե Գյուզելյանը և Վարուժան Դևսիմոնյանը։ Քարիակներ, խաղ կամ հայրեն, քարիակները չորս տողերը փաղացած առանցին բանաստեղծություններ են, որոնք գարդահայտեն ավարդուն միտքը, կաղափար և պատկեր։ Քարիակներ ունին գերազանցապես խոհական փիլիսոփայական հովանդակություն, միջնադարյան քրականության մեջ օրինակի համար շատ նշանավոր էին Օմար Խանյանի քարիակները, կոչվեին Ռուբայյատ։ Հայ քրականության մեջ միջնադարյան նահաբետ քուչակն է Գրիգոր Ախտամարծին։ 20-րդ դարում Քարիակները իրենց բարձր գեղեցկության հասան Հովհաննես Թումանյանի և Շերեչե Չարենցի միջոցով։ Թումանյանը մեզի մնացած է շուրջ 60 քարիակներ, որ այսօր պիտի ձեզ ներկայացնենք։ Հին աշխարհը ամեն օր 1000 մարդ է մտնում նոր, 1000 տարվան քործն ու փորձ սկսվում է ամեն օր։ Ինչքան ցավ եմ տեսել ես, նենգ ու դավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, վատը լավ եմ տեսել ես։ Մի հավք զարկի ես մի օր, թռավ գնաց վիրավոր, թռչում է միշտ իմ մտքում թևը արնոտ ու մոլոր։ Աղբյուրները հնչում են ու անց գնում, ծարավները դենչում են ու անց գնում, ու երջանիկ ագունքներուն երազում, բոյերները գանչում են ու անց գնում։ Երազումս մի մաքի, մոտս եկավ հարցմունքի, Աստված պահի քովորթուն, ոնց էր համը իմ ձակի։ Բերանն արգնոտ մարդակեր էն ամբան, հազար դարում հազիվ դարավ մարդասպան։ Ձերքերն արգնոտ գնում են նա դեր կամկար, ու հեռու է մինչև մարդը իր ճամփան։ Հեյ ակահ մարդ, հեյ անկող մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանի քանի ստանցան քեզ պես, եզնից առաջ, քո առաջ, ինչ են դարել նրան կյանքից, թե ինչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր երկորվա ես ճամպետ։ Ինչ իմանաս ստեղծողի գաղտնիքներ անմեկին, ընկեր տվավ, իրար կապեց ես աշխարհքում ամենքին, բանաստեղծին թողեց մենակ, մեն ու մենակ, իրենպես, որ իրենպես մտի կանի ամեն մեկին ու կյանքին։
Առատ անհատաստու նման միշտեղալուց հոգնել եմ ես, հոգիս ծարավ սրան նրան մտիկ տալուց հոգնել եմ ես, մինը պիտի գարիմ դեմը ճոխ ու շռայլ անհաշիվ ամեն ճամփում սպասելուց ու փնտրելուց հոգնել եմ ես. Ազատ օրը, ազատ սերը, ամեն փարիկ իր ձեռքին տանչում, տանչվում, որոնում է ու թշպախտ են ագրգին։ Էյ անխելք մարդ, երբ դիթողնես ապրոն ապրի արանցին, երբ դի ապրես ու վայելես ես աշխարկը շեն ու լի։ Իմ կնունքին երկինքը ժամ, արևը ջահ սրբազան, ծիածանը նարոտ եղավ ամենքի սերն ավասան, սարը եղավ կնքահայրս, ցողը նյուրոնք են սավետ, ու կնքողը նա ինքն եղավ, որ սահմանեց ինձ պոետ։ Տեզերքում աստվածային մի ճամփորդ է իմ հոգին, երկրի ծանցվոր, երկրի փարքին անհաղորդ է իմ հոգին, հերացել է ու վերացել մինչ աստղերը հեռավոր, վար մնացած մարդու համար արդեն խորթ է իմ հոգին։ Հազար տարով, հազար տարով առաջ, թե ետ ինչ կավոր, ես եղել եմ, կամ գլինեմ հար ու հավետ, ինչ կավոր, հազար եսպես ծևեր փոխեմ, ծևը խաղ է անցավոր, ես միշտ հոգի, դիեզերքի մեծ հոգու մեջ, ինչ կավոր, շատ։ Ավանդությունները Հովհանես Թումանյանի համար թանգակին հարստություն է, խորհուրդ ներշնչարան, խորաբես ասկային, աշխարագրական որեն գավված ժողորդի գյանքին հետ և մեզաբես թաստիարագիչ։ Առակած լերան գադարին պայլող աստղը մեր հույսի ճահն է, որ չի մարիր այնքան ադեն, որ հայը իր հավատքը չի գործընցներ իր հայրենիքի աբակային մասին։ Լուսավորչի գանտեղը իր իմաստի վեհության մեջ, իր քրիչի հզորությամբ մշակած է նաև Վահան Թեքեյանը, ինչպես նաև Լևոն Զավեն Սյուրմելյանը։ Ես գիշերին գանտեղը վար, կախ ենգած երկնքից, լուսավորչի գանտեն անմար, հայոց մտնած երկնքից, կախ ենգած առանց բարան, առակածի գադարին, ու սեղանից հսկայական, լույս է դալիս աշխարհին, լույս է դալիս երգար դարեր, ու վարվում է միշտան մեջ, յուղի դեղը սուրբի մաքուր նրա մեջ, ոչ մարդկային ծեր կհասնի ենահավոր պարձունքին, և ոչ կամին
գհանցնի վիշապ քամին ահագին, երբ պադում եմ ուտխավարը չնաշ խարիկ մեր երգրին, երբ դիրում եմ ահնուվախը թույլ գասկազոց սրդերին, ովան մեղ է լիկը սիրով ու հավադով անսասան, ով նայում է վար հույսերով թեպի հայոց աբական, նա գտեսնի էլ մշտավար չահը գախված երգնքից, ասես Աստծո աչքը պայծառ հսկու մեծած երգնքից։ Կանաչ վիթկարի ընկուզենու տակ, իրենց հասակի կարքով ծալ պատակ, միասին բազմած, մի շրջան կազմած, քեֆ էին անում և ուրականում մեր հսկա պապերը ու մեր հայրերը, գյուղի տերերը։ Մենք առույգ ուժիր գեղչուկ մանուկներ, երեք դասընկեր, նրանց առաջին գրկաբաց կանգնած, ձեռքներս կոնար, սրտներիս դրած, զիլ ուժեղ ձայնով նրանց սպասում, տաղ էինք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ թամադեն բեխերն ոլորեց, նրա հետ վերցրին լիկ բաժակները բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան, զվարթ երգերս վշտալի դարձան, և ես հիշեցի մեր օրը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Խաղաղություն ձեզ մեր անբախտ պապեր, ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել, այժմ տխրության թե քեֆի ժամին, մենք էլ օրհնելիս մեր զավակներին, ձեր խոսքն ենք ասում, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Թումանյանը ներձուլված է բոլորի սեյության մեջ, ոչ միայն որպես գրականություն, այլ իբրև անձնավորություն։ Մտովի բացենք պատմության էջերը 120 տարի առաջ։ Մտնենք Թիֆլիս, մենք կտեսնենք Թումանյանին Թիֆլիսի նեղլիկ փողոցներով անցնելիս, բարձրահասակ, խիստ տպավորիչ, դասական ոճով հագնված, ժպիտը դեմքին, և կլսենք բազմաթիվ կանանց հիացմունքի շշուկները։ Ու սքանչանում ենք, հպարտ ենք նրանով, երանությամբ ենք լցվում քնքշասիրտ նրա խոսքերը լսելիս, զարմացած, շփոթահար ու խոնար նրա մեծության առաջ։ Հաճելիորեն ծանոթանանք Թումանյանի սիրո պատմությունների հետ։ 11-ամյա Հովանեսը դասերից հետո մի քանի աշակերտների հետ միասին մասնակցում էր լրացուցիչ պարապմունքներին իր ուսուցչի տանը։ Դասեր անց էր կացնում ուսուցչի դուստրը, 13-ամյա Վերգինեն։ Պատանի Հովանեսը սիրահարվեց գեղեցկուհի ուսուցչուհուն, հափշտակությունը մեծ էր, չնայած որ Վերգինեն շատ խիստ ու պահանջկոտ էր։ Դա չխանգարեց պատանուն, որ գրի իր առաջի բանաստեղծությունը 11 տարեկանում։ Փոքուս հատոր, սրտիս կտոր, դասիս մասին դումի հոգար, թե կան դասեր, կա նաև սեր, և ինչ զարմանք իմ աղավնյակ, որ կենթանի մի պատանյակ, սերը սրտում, դաս է սերտում։ Սեր իհարկե անպատասխան էր, հաստուն և լուրջ սիրահարությունները դեռ առջևում էին։ 14 տարեկան Հովանեսը Ներսիսյան վարժան ընդունվեց Թիֆլիսում, 2 տարի անց Մոսկվայից ժամանեց Ալեքսանդր Գոլուշյանը, որը տեղի հայերի հետ կազմակերպում էր հավաքներ ազգային հարցերի վերաբերյալ։ Նրանց մեջ էր նաև Հովանեսը, որի աչքից չվրիպեց Գոլուշյանի քույրը, Դարիան,
սևաչյա հայուհին, դա եղավ Թումանյանի երկրորդ հափշտակությունը։ Այս անգամ սերը փոխադարձ էր, բայց երկար չտևեց, որովհետև Հովանեսը հորասուզված էր գրական աշխարհում, հատկապես տարված էր Շեքսպիրի աշխատություններով։ Գաղութի քաղաքական պայքարի ոգին շարունակվում էր, շարունակվում էր նաև զգացմունքների ճշգրտման ընթացքը։ Երբ 19 տարեկան էր, տեղի ունեցավ կարևոր և խիստ իրական որոշում։ Նա սիրահարվեց լրջորեն և առհավետ։ Այդ օրիորդը Մարիամ Օլգա Մաչկալյանն էր։ Ամուսնությունը շատ արագ կատարվեց և ունեցան 10 երեխա։ Օլգան չափից ավելի հոգատար, մաքրասեր, ընտանիքի բոլոր հոգսերով մտահոգ հայ տանտիրուհու տիպիկ օրինակ էր։ Օլգայի համար հեշտ չէր ունենալ 10 երեխա և հանճարեղ ամուսին։ Պատասխանատվությունը շատ մեծ էր։ Թումանյանի հույրերը անպակաս էին, ազգային մեծ գործիչներ, գրողներ, քաղաքական պայքարի առաջնորդներ։ Թումանյանը բոլոր սեղանների անկրկնելի թամադան էր։ Նա շատ հաճախ կրկնվող երեկոների ուշադրության կենտրոնում էր։ Կանայք նրա շուրջը պտտվում էին։ Նամակների հոսքը անսպառ էր։ Երկար ժամանակ նամակներ է գրել Անուշ օպերայի կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանի քույրը, Արմենուհի Տիգրանյանը, որը միջև ականջները սիրահարված էր Թումանյանին։ Բայց շատ հարգալից ու պարտաճանաչ Թումանյանը պատասխանում էր բոլոր նամակներին, սուստ և սիրալիր։ Մի անգամ հաջորդական երեկոներից մեկին ճանապարհ դնելից Օլգան ասաց. «Օհանես, տանը շատ քիչ ես լինում»։ Թումանյանը ժպտաց, համբուրեց կնոջը և ասաց. «Այ Օլգա ջան, չեմ լինում, չեմ լինում, բա մի 10 անգամ էլ չեմ եղել»։ Ու երկուսով քահ-քահ ծիծաղեցին։ Հայկական միջավայրը ընդլայնվում էր։ Մի օր Թումանյանը ծանոթացավ հայ հասարակական գործիչ Մարիամ Դոլուխանյանի հետ, որը կոմպոզիտոր Ալեքսանդր Դոլուխանյանի հորաքույրն էր, Մելիքների տոհմից։ Մարիամը միանգամայն այլ որակի կին էր։ Նա երևույթ էր Թիֆլիսում, երևույթ էր կանաց մեջ։ Նրա գեղեցկությունը, խելքը, ինտելեկտը, բարիությունը հիանալի համատեղվել էին այդ ինքնատիպ կնոջ մեջ։ Ամեն հինգշաբթի օր հավաքվում էին իշխանուհու տանը մշակութային ազգային հարցերի քննարկման համար։ Տնտեսական ծանր պայմանները, հոգսերը, ֆիզիկական և հոգեկան վիթխարի լարումը Թումանյանին սպառում էր։ Եվ իշխանուհին դարձավ այն սպեղանին, որը խիստ անհրաժեշտ էր Թումանյանի գերլարված վիճակում։ Երկուսն էլ լուր սիրում էին միմյանց, անկեղծ, բյուրեղյա սիրով, որը հիմնված էր հոգևոր ներդաշնակության վրա։ Նրանք իրար հասկանում էին կես խոսքից։ «Զուր ես փախչում, ինձ խապում, հազար կապ է ինձ կապում, ամիքի հետ ապրում եմ, ամիքի հետ տարապում»։ Իշխանուն ևս ամուսնացած էր և ամուսնուն գնահատող կին էր։ Երկուսն էլ, և իշխանուհին, և Հովանեսը, զգացմունքների կայծերը փորձում էին հանդարտեցնել յուրովի։ Պատկերացնենք, թե հոգեկան և ֆիզիկական ինչ վիթխարի լարումով է ապրել Թումանյանը։ Երբ թերթում ենք նրա նամակները, թվում է այդ թերթերի արանքում դեռ կրակին է տալիս մի սիրտ, որը մերթ բոցավառվում, մերթ ծխում է դառնամշուշ, բայց դեռ այրվում է բյուրեղյա, վճիտ ու մաքուր։ 1908 թվականի ձմռան մի երեկո իշխանուհու տանը Թումանյանը խոստովանում է իր սերը։ Երկուսն էլ աչքերը խոնարհում են և ակնթարթային կրկախառնվում լուր անձայն։ «Մի լուր գաղտնիք սիրային ես պահել եմ իմ սրտում,
Եվ այն երբեք ոչ մի երկում հայտնելու չեմ աշխարհին։ Թումանյանը սիրեց իր նման հզոր, անհատույց, հիացած, բայց սրբացնող սիրով։ Տարիները ժամանակը մեղմացրին նրա սերը։ Նա ավանդապահ մարդ էր, շատ էր սիրում իր ընտանիքը, երեխաներին, և հավատարին մնաց իր թամկագին Օլգային։ 1918 թվականի գարնանը Թումանյան աղջկա Աշխենի հետ Հայաստանից վերադառնում էր Թիվլիս։ Կանգ առան Դիլիջանում, որտեղից պետք է ուղևորվեին Ղարաքիլիսա, գնաց Քիկայրան։ Դիլիջանում էր նաև իշխանուհին, որ երկար ժամանակ չէր կարողանում գնալ Թիվլիս։ Հանդիպում են դրսում։ Մայրամը խնդրում է Թումանյանին 20 րոպե սպասել, որպեսզի ինքն էլ պատրաստվի և միասին գնա։ Թումանյանը մերժեց նրա խնդրանքը, պատճառաբանելով, որ ոչ մի րոպե չի կարող սպասել, սիրտ չուներ ոչ մի բան։ Համբուրեց իշխանուհու ձեռքը և մեկնեց։ Իշխանուհին մերժվեց նրա կողմից, փլվեց ամեն ինչ, նա շատ էր նեղացել և վիրավորվել։ 5 տարի անց Թումանյանը մահացավ։ Նեղացած իշխանուհին չգնաց ոչ տեսակցության, ոչ թաղմանը։ Նա կարծում էր, որ թաղման թապորը կգնա Խոջիվանքի գերեզմանատան ճանապարով, բայց ի զարմանս նրա, նա լսում է, որ թաղման թապորը անցնում է իր տան պատշգամբի տակով։ Նա դուրս է գալիս պատշգամբ, շատ հուզված, շփոթահար և արցունքախառը հայացքով ճանապարհում է Թումանյանին։ Իշխանուհին իր մի նամակներից մեկում գրում է. «Ես շատ մեղավոր եմ զգում, որ չգնացի Թումանյանին հրաժեշտ տալու, բայց նա ինքը եկավ իր վերջին հրաժեշտը ինձ տալու»։ Տխուր էր, հա՞։ Չեմ ուզում ընթերցումս ավարտեմ տխուր վերջաբանով։ Թումանյանի սրտին զարկերը այսօր էլ ալիքվում են Հայոց լեռներում, և մեր ազգային կյանքի մթնոլորտում թևածում է նրա անմահ հոգին։ Երնեք էսպես անվերջ ձեզ հետ, իմ կյանքի հետ լինեի, 1001 դաշտում մենակ երկնքի հետ լինեի, բայց ով կտա այդ վայելքը, ինքս ինձ էլ չզգայի, ու հալվեի, ծավալվեի, ամեքիդ հետ լինեի։ Գրեց Թմգապերտի Արումը էպիկական պոեմա, որ նույնպես օպերայի վերածվեց։ Այնտեղ արձացված են Փանաստերձի խոհերը մարդու կյանքի ու գործի մասին։ Նախերկանքում նա ակովում է լավ գործի հավերժության գաղափարը և ասում, մարդու կյանքն անցողիկ է, բայց նրա գործը անմահ։ Գարտակը նեգիզեմ։ Հեյ, պարոններ, ականջարեք, թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղեր, լավ ուշտրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչ օրից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գա, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, որ իր գործով կապրի անվերջ անդադար։ Չարնել է միշտ ապրում անմեր, անեծք նրա չար գործին, որդիդ լինի թե հերն ու մեր, թե մուրազով սիրացքին։ Ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում, թեկուզ դուշման, լավ արարքը, լավ մարդին։ Հեյ, պարոններ, ականջարեք, թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղեր, լավ ուշտրեք իմ խաղին։ Ամենքս էսպես հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում
Ես անցավոր աշխարից, անց են կենում, միայն անմագործն է խոսվում լավ ու վատ, ախ, Երանի, ով մարդ կգա, ու մարդ կերտա անարատ։ Հովհաննես Թումանյան իր երգերով նոր տարաշրջան բացավ հայկական քեղարվեստական մտքի և հայ մշակույթի ճանապարհին։ Անոր անմահ երգերը թարգմանված են բազմաթիվ լեզուներով և գտասվին համաշխարհային քրական քանցերու շարքը։ Հայ քրողներեն ոչ մեկուն երգերը այնքան իմաստալից կերպով չեն բեմադրված, պատկերահանված և մուլտիպլիկացիոն ժապավենի չեն վերածված, որքան Թումանյանի ստեղծագործությունները, Անուշը, Գիգորը, Բարեգենտանը, Ցախորդ Փանոս, Ալմաս, Շուննուգադուն, Փարվանա, Դերնուծարան և շարքը Գերգարի։ Հովհաննես Թումանյանի բարի սիրտը քերակույն ցանկությունը, անոր քերակույն ցանկությունը եղել է խաղաղությունը իր ժողովրդին և համայն մարդկության համար։ Վերջին քարյակը կսե լիներ խաղաղ մի անգյուն, լիներ մանգան արդար քուն, երազի մեջ երջանիկ հաշտ ու խաղաղ մարդկություն։ Այս ցանկությունը որոշ ժամանակի համար չէ, այս մաղթանք ցանկությունը հավիտենական է, նայեցեք մեր աշխարհին այսօր։ Շնորհակալ ենք, որ եկաք և քաջալերեցիք մեզ, մենք… Okay, Փափակ, անպիտակից պիտի երգենք բոլորս։ Stop.
Թանկագին ներկաներ, հայրենակիցներ, մենք մեր գոհունակության խոսքն ենք ուղղում ձեզ ձեր ներկայության համար։ Գիտեք, ուր էլ լինենք, մշտապես արթուն պետք է պահենք Սփյուռքահայի հատվածի մշակութային կյանքը, որով ամոքում ենք ոտքի տակ հայրենի հող չունեցող մարդու կարոտն ու տագնապները։ Վստահ եմ, համաձայն եք։ Մեր անհուն զգացմունքների արտահայտությունը Մարգարիտին, կազմակերպելու իր շնորհալի աշակերտների բեմականացման տեսարանը, հատուկ գնահատանքի և գովասանքի արժանի մաղթանքներ։ Մեր յուրահատուկ շնորհակալությունը Սերժ ու Գորովը ձեզ, Հերմինե, այս հրաշալի կազմակերպված երեկոն ձեր հարուստ կենսափորձի և նվիրումով աշխատանքի արդյունքներ։ Այն կմնա մեր հիշողության մեջ և կարտնացնի երախտագիտության թրթռուն զգացումներ։ Մեր խորազգաց շնորհակալությունը Վարուժանին, որը սիրահոժար տրամադրել է իր սենյակը մեզ։ Թվում է մի խորունգ խորուրդ կա, հարազատ դարձած անկյուն, որի տանտերը պատրաստ է բծախնդրորեն օժանդակելու մեզ անհանգստացնող բազմաբնույթ խնդիրներին։ Շնորհակալություն։ Եվ վերջապես շնորհակալություն մեր մասնակիցներին, զանգակատան բոլոր ընդհանրերին, որոնք սիրով և նվիրումով աշխատեցին տիկին Հերմինեի հետ միասին, և հաջողություն նրանց մնացած միջոցառումներին մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեր ներդրության համար, վերջին փոքր հայտարարությունը, ուսամ սիրեցիք, մեր խմբին ուրեմն նպատակն է եկող դարվա ընթացքին, այս դարվա հաջորդ ամիսներուն, երեք այլ նշանավոր անձինք ձեզ ներկայացնել։ Առաջինը Լևոն Շանթ, որպես մեր թադերկության մերձակույն թեմքերեն, այսօր նույն այս տարի նույնպես 150 ամյակն է։ Երկրորդը Երվանդ Օդյան, մեր ամենա ասենք նշանավոր երգի ձագանքը ձագրողը և խոսողը, օրինակ համար գիտեք Փանչուլի նամակները, իսկ երրորդ անշուշտ Կոմիրաս Վարդապետը։ Այս չորս նարվոր Թումանյանի հետ միասին ընկերներ են եղած և բոլորներ այս տարի իրենց 150 ամյակը։ Հաջորդ մի քանի միասներուն ձեզ կհայտարարենք և ուսանք նորեն ներդատվանք։ Շնորհակալություն և բարի տարի։